Ուշադրություն, ադրբեջանական բանակը Իլհամ Ալևի գլխավորությամբ համար մեկ տագնապ է հայտարել ներքին կարգով, քանզի շատ մեծ վտանգ են զգում Ջալալի գործողություններից։ Մեր հրամանատարը մտնում է Նախիջևան, բացառիկ մանրամասներ։ Սիրելի բարեկամներ, նախ շատ համառոտ նշենք, որ Մեղրի ճանապարհը տալը նշանակում է Հայաստանը շրջանցող երկաթուղու կառուցում։ Իրենք անպայման ուզում են այն ճանապարհը, որը Հայաստանը շրջանցելու է, եւ Հայաստանի տարածքով Հայաստանը շրջանցելու ճանապարհ է դա, ուրիշ ոչինչ, եւ պատահական չէ Կոմերսանտի հրապարակած քարտեզը, որը առնվազն խայտառակություն է եւ որն արդեն նաեւ մեր մամուլում է սկսել հայտնվել։ Բոլոր հարցերում Ալիևի ելույթները կոշտ են ու կոպիտ Հայաստանի նկատմամբ, եւ հանկարծ այս հարցում ասում են. «Մենք Հայաստանին ճանապարհ ենք տալիս դեպի Ռուսաստան»։ Էդ ինչու՞, այդ մի հարցում հանկարծ բարիացան։ Դե որովհետև իրենց այս միջանցքն է պետք օդու ջրի պես։ Այս միջանցքը դառնել է միջազգային պայմանագրի օբյեկտ։ Հենց այդ ճանապարհը դարձավ միջազգային պայմանագրի օբյեկտ, դրա վերահսկողությունը մեզանից դուրս է գալու։ Հələ մի հատ փորձիր փագել, հենց վաղը տարբեր երկրներ, որոնք դրա մեջ ահագրգռված են, բանը կմցնեն։ Միջազգային պայմանագրի օբյեկտ դարձնել քո երկրի ճանապարհը, դա կատաստրոֆա է։ Արդեն դու չես վերահսկում այդ ճանապարհը։ Ասաց Աղաջանյանը, նա նշեց, որ Կոմերսանտի հրապարակած քարտեզում վերացրել են այն բոլոր ճանապարհները, որոնք կան որպես այլընտրանքային։ Ինչու են վերացրել, որպեսի մարդկանց ուղեղը մցնեն, որ այլընտրանք չկա։ Ըստ նրա, չգիտես ինչու, բոլոր ակնկալում են եւ ընկալում են, որ հայտնի ճանապարհը Հորադիսից երկաթուղային ճանապարհի կառուցումն է դեպի Մեղրի, Մեղրից դեպի Նախիջևան, Նախիջևանով Երասխով կամ մտնի նորից Հայաստան։ Այդ ճանապարհի մասին խոսել այսօր կամ դնել ընդհանրապես քննարկման թեմա այնքան վաղաժամ է, որ դա վերջին թեմա է տրանսպորտային կոմունիկացիաների ապաշրջափակման, որի մասին կարելի է խոսել։ Դա նույնիսկ անթույլատրելի է մեզ համար այս փուլում քննարկել։ Ինչու՞։ Եթե խոսքը վերաբերում է տրանսպորտային կոմունիկացիաների ապաշրջափակմանը, ապա մենք այսօր ունենք գործող տրանսպորտային կոմունիկացիաներ, որոնք կարող են շահագործվել հենց այսօր։ Եթե մենք հանձնում ենք Մեղրի երկաթուղին իրենց շահագործմանը, դա մեր շահերին շատ խիստ հակասում է։ Բարեկամներ, հավելենք, որ Ադրբեջանը բնականաբար շատ լավ է պատկերացնում, թե իր համար ինչ արժեք ունի Նախիջևանը Ադրբեջանին կապող այդ ուղիները, եւ դրան բնականաբար կան չլուծված խնդիրներ, եւ Հայաստանում կան մարդիկ, ովքեր որ կարող են լուրջ սպառնալիք հանդիսանալ այդ ամենի իրականացման համար։ Հարգելի հայրենակիցներ, այսօր ադրբեջանական ողջ վերնախավը տագնապի մեջ է։ Չափազանցրած չենք լինի, եթե ասենք, որ ադրբեջանական բանակի ամբողջ գեներալիտետը ու անձամբ Իլհամ Ալևը շատ լավ են պատկերացնում Ջալալ Հարությունյանի դերը ու նրանից եկող վտանգը։ Նրանք լավ գիտեն, որ հրամանատարի հանդեպ կատարած մահափորձից հետո, որ թվում էր, թե անհնար է այդ քննից հետո փրկվել, Ջալալը միևնույն է կարողացավ հառնել, ապակինվել ու վերադառնալ բնականոն կյանքի, եւ նրանք լավ գիտեն, որ Ջալալը ամեն վարքյան կարող է նրանց բոլոր պլանները խառնել իրար։ Նրանք գիտեն նաեւ, որ Ջալալի մեկուսացումից հետո հայկական բանակը իսկապես անասելի մեծ կորուստներ ունեցավ, ու հենց դրանից հետո մեր դիրքերը սկսեցին արագորեն նահանջել։ Եվ ահա այսօր, հայոց բանակի կազմավորման տարելիցի օրը, նրանք համարմեկ դրություն են հայտարել, որպեսզի Ջալալը իր զորքով հանկարծ չխաթարի նրանց մտադրությունները։ Օրերս էլ Ալևը կրկին խոսեց Նախիջևանի մասին, եւ որ պարտադիր է Մեղրիով այդ ճանապարհը հարթելը։ Եվ այստեղ Ալևն ու նրա հովանավորները բախվում են մի լուրջ խնդրի, որը հաղթարելը շատ դժվար կլինի։ Ադրբեջանական որոշ Telegram-յան ալիքներ արդեն հաղորդել են մոտեցող վտանգի մասին։ Նրանք վախ ունեն, որ Ջալալը կարող է հանկարծակի մտնել Նախիջևան եւ անակնկալի բերել, ու այդ նպատակով Ադրբեջանը հետախուզում է հայտարարել Ջալալ Հարությունյանի հանդեպ, եւ ներքին զրույցներում տագնապով արդեն իսկ խոսում են, որ Ջալալը մտել է Նախիջևան, ու եթե զգոն չլինեն, հնարավոր է, որ հսկայական կորուստներ պատճառի ամբողջ Ադրբեջանին։ Մինչև 1988 թվականը Հայաստանը տարածը շրջանային ամենալավ խաշմերուկն էր։ Մեր հարևաններից ոչ մեկը, բացառությամբ Վրաստան Ադրբեջան, որոնք ունեցել են ուղիղ երկաթուղային կապ, մնացած բոլոր կապերը սկսած Վրաստան-Թուրքիա երկաթուղին անցնում էր Հայաստանով, Ադրբեջան-Թուրքիա էլի Հայաստանով, Վրաստան-Իրան էլի Հայաստանով։ Այսինքն, ոնց նայում ես,
Հայաստանը մասնակից էր երկաթուղային փոխադրմանը։ Այս 30 տարվա ընթացքում ինչ կատարվեց։ Կառուցվեց նոր երկաթուղի Բաքվից դեպի հարավ, այսինքն Հայաստանը շրջանցվեց արևելքից և կառուցվեց Կարս ախարքալակ ճանապարհը, որը շրջանցեց Հայաստանը արևմուտքից։ Միակ տեղը, որը Հայաստանը չի շրջանցվել առայժմ, դա հարավն է։ Եվ եթե դու տալիս ես մեղրի միջանցք կոչեցյալ, այսինքն մեր ձեռքով մենք տալիս ենք իրենց հնարավորություն Հայաստանը շրջանցելու։ Ինչպես պետք է շրջանցվի? Պարզ ու էլեմենտար ձևով։ Նախիջևանից հետո երկաթուղին դեպի Հայաստան, որը իբր թե գալու է։ Թուրքիան արդեն հայտարարեց Կարս Իգդիր շարուր երկաթուղու կառուցման պատրաստակամության մասին, այսինքն Հայաստանը հարավի շրջանցող ճանապարհի մասին է խոսքը, այն դեպքում, երբ Հայաստանը իրենց 45 կիլոմետր տարածք է տալիս միջանցք։ Հիմա մենք դրանից ինչ ենք շահում? Բացարձակ ոչինչ չենք շահում։ Այս մասին նշեց ԱՊՎ-ն Բեռնա փոխադրող ընկերության ղեկավար Գագիկ Աղաջանյանը։ Նրա խոսքով Ռուսաստանի հետ մեր ճանապարհի համար կա այլ տարբերակ։ Խնդրեմ, դեպի Աղստավա, այնտեղից ավելի կարճ ճանապարհ կա։ Մեզ առաջարկում են հյուսիս գնալու համար ճանապարհ բացել դեպի հարավ։ Սա աբսուրդ է, ասաց նա։ Աղաջանյանը հավելեց նաև, որ մենք այսօր ունենք երազ կայարան, որը Նախիջևանի սահմանից ընդամենը 500 մետր հեռավորության վրա է։ Այսինքն 500 մետր երկաթուղի կառուցելով մենք Նախիջևանը ապաշրջափակում ենք։ Նախիջևանը ապաշրջափակելու համար մեզ պետք է մի քանի օր ժամանակ։ Իրենք երազկայարանով դուրս են գալիս Հայաստան, Հայաստանով խնդրեմ կարող են գնալ Թուրքիա ախուրիկ կայարանով։ Մենք Թուրքիան Ադրբեջանի հետ կապում ենք։ Երկրորդ, մենք երազխով ճանապարհը բացելով Նախիջևանին հնարավորություն ենք տալիս Հայաստան, հետագայում Վրաստան, միջև Սևծովյան նավահանգիստներ դուրս գալ։ Ապա շրջափակում չէ սա, բայց ի՞նչ է։ Հիմա իզ մոտ հարց է ծագում, նույնիսկ եթե մեղրի մասին խոսք է գնում, որտեղից այն միջոցները, որոնք մենք կարող ենք դնել և այդ 45 կիլոմետրը կառուցենք, իսկ հաշվարկը արդեն շուրջ 250 միլիոն դոլար է արված, այդ գումարները որտեղից, նշեց նա։ Այլ կարևոր թեմայով, Արցախի հիմնահարցը լուծված չէ։ Կա հիմնական ու առանցքային հարցը, որ Արցախի կարգի վիճակի հստակեցումն է, որի մասին նաև խոսել են համանախագահ երկրները, արտաքին գործերի նախարարների մակարդակով։ Այս մասին այսօր Եռաբլուրում լրագրողների հետ զրույցում ասաց արտաքին գործերի նախարար Արա Այվազյանը։ Հարցին, թե երբ է հնարավոր այդ հարցով առաջընթաց ունենալ, նախարարը պատասխանեց. Ես վստահ եմ, որ դուք հետևել եք Միսկի խմբի համանախագահների հայտարարություններին, ինչպես նաև արտաքին գործերի նախարարների, որոնք նշում են, որ կան առանցքային հարցեր, որոնք պետք է հասցեագրվեն, և առանցքային հարցը մնում է Լեռնային Ղարաբաղի կարգի վիճակի հստակեցման հարցը։ Օրերս համանախագահները հանդիպում են ունեցել, և մենք մոտ ժամանակներս իրենց հետ կկապվենք և ակնկալում ենք իրենց առաջիկայցը տարածաշրջանում։